ես հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշիդյանի հետ։ Կարող եք բաժանորդագրվել ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության YouTube-ի Անիմալիքին, որը վարում է Հովսեփ Խուրշիդյանը։ Հղումը կտեղադրեմ նկարագրությունների բաժնում։ Շնորհակալություն, պարոն Խուրշիդյան, միանալու համար։ Շնորհակալություն։ Պարոն Խուրշիդյան, Ամերիկայի պետքարտուղարը ըստ ամերիկյան պոլիտիկոյի կոնգրեսականների հետ հանդիպման ժամանակ նշել է որ Ադրբեջանը չի բացառել, որ առաջիկա շաբաթներին Ադրբեջանը հնարավոր է ներխուժի Հայաստան։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, քանի որ պետքարտուղարությունն էլ լրատվական միջոցների հարցին պատասխան այս տեղեկությանը ուղիղ չի հերկել, արդյոք հնարավոր է ռազմական նոր գործողություններ, թե ոչ։ Ամեն եղել է հերքում այդ հանդիպմանը մասնակցած կոնգրեսականների կողմից, եւ այդ հերքումը բավականին լիարժեք էր, որտեղ մանրամասն ասվել է, որ Բլինկենը ոչ թե այդպես է ասել, ընդհանրապես շաբաթների մասին խոսք չկար, այլ ասել է, որ սցենարներից մեկը Ադրբեջանի եղել է այն, որ Արցախի դեմ հարձակումից հետո շարունակի դա Հայաստանի դեմ, եւ միշտ պետք է դա նկատի ունենալ եւ փորձել կանխարգել, հա, այսինքն չի եղել այդպիսի բան, որ իրենք ակնկալում են կամ սպասում են, որ այդպիսի հարձակում է լինելու, այն էլ առաջին կա շաբաթներին։ Շատ տարօրինակ է, որ այդ ճշտված տեղեկությունը նախ պոլիտիկոն դա արել է հղում անելով Բաքվի իր աղբյուրին, հա, արդեն մտահոգիչ է, արդեն հասկանալի է, թե որտեղից է գալիս այդ ապատերեկատվությունը, ու նպատակն էլ պարզ է, չէ, այսինքն սպառնալիք որպես բան առաջացնել, խորը մտահոգություն առաջացնել հասարակության մեջ եւ ինչ-որ վախեր գեներացնել, դա է նպատակը, հա, այնպես որ շատ տխուր է, որ նաեւ մեր որոշ լրատվամիջոցներ սկսել են դա ծիրաժավորել եւ առանց ստուգելու ուրեմն տարածել։ Պարոն Խուրշիդյան, բայց երբ որ Ալիևը չի գնում Գրանադա, Նիկոլ Փաշինյանը չի գնում Բիշկեկ, այսինքն հայկական կողմը արևմտյան թևում է ցանկանում ըստեյության այդ բանակցությունները լինեն, Ալիևը ռուսական թևում, եւ ըստեյության այդ հանդիպումները տեղի չեն ունենում, կարող ենք ասել, որ բանակցային գործընթացում կա խզում։ Իհարկե կա խզումը, բայց միայն դրա հետ չի կապված, այլ ընդհանրապես Ադրբեջանի մաքսիմալիստական մոտեցումների եւ ցանկության ձգձգել պրոցեսը, որտեղ նա ամեն դեպքում համաձայնություն տվել է, բանավոր համաձայնություն, թե այդ սկզբունքներին եւ թե Բրյուսելին իր մասնակցությանը։ Հիշեցնեմ, որ այսօր Տոյվո Կլարա նորից հրապարակում է արել, որտեղ ասել է, որ այո, հուսով ենք, որ երկու ղեկավարները կհանդիպեն Բրյուսելում, ընդ որում նա դա ասել է Երևան եւ Բաքու այցելուց հետո, այսինքն Ալիևին եւ Փաշինյանին տեսնելուց հետո։ Եթե Ալիևը ասած լիներ, որ չեմ գալու, նա ափսոսանք կհայտներ, որ Ադրբեջան չի մասնակցելու դրան, հա, բայց նման հարց չկա։ Այսինքն համենայն դեպս մենք դեռ պետք է տեսնենք, իհարկե, ինչ զարգացումներ կլինեն, որտեղ մենք տեսնում ենք, թե ինչ ճնշման ալիք է գնում, այտենց որ չի լինում, որ Ալիևի դեմ բանաձևեր եւ ճնշումներ չգործադրվեն։ Տեսեք, և Եվրոպարլամենտի բանաձևը, դրան հետևեց ՄԱԿ-ի մարդկանց խորհրդի բանաձևը, ելի մեծամասնությամբ ընդունված, դրան հետևեց ԵԽԽՎ-ի շատ կոշտ բանաձևը, մեկը մյուսից կոշտ բանաձևեր են։ Հիմա ուրեմն ՄԱԿ-ի արդարության դատարանի ուրեմն գործընթացը, որը որ ընթացքում է, հա, տեսեք, այս ամեն ինչը ակնհայտորեն Ալիևին ուղերձներ են, որ դու գնում ես իր գոյացման ճանապարհով, դու գնում ես դեպի Լուկաշենկո, դեպի Հյուսիսային Կորեա, հա, գնում ես նստես Պուտինի նավը, եթե դու վստահ ես, որ Պուտինի նավը չի խորտակվելու, գնա նստի, բայց արդեն ակնհայտ է բոլորի համար, չէ, թե ուր է գնում այդ նավը։ Հիմա Ալիևը շատ ռիսկային խաղ է սկսել, այս տարբերակը ես երբեք չեմ բացառել, հիշում եք, ես պարբերաբար ասել եմ, որ ինքը ընտրության հնարավորություն ունի, կամ ինքը ընտրելու է արևմուտքի հետ հարաբերությունների կարգավորման ճանապարհը, իսկ դա նշանակում է, որ արևմուտքի պայմանները պետք է ընդունի և կարգավորի արցախյան հարցը, արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի հարգման, որը նշվեց նաև Գրանադայում, չէ, իսկ դա առանց միջազգային խաղապաների ընդեղ տեղակայման հնարավոր չի, կամ պետք է ինքը գնա իր գոյացման ճանապարհ ընտրի, որը նշանակում է, որ ուրեմն ռուսական զորքերին չի հանելու ընդեղից, օկուպացիոն զորքերին, կարող օրինակ բազայի համար հող տրամադրել նույն Ստեփանակերտում, հա, ասի լավ, քանի որ հայ չկա,
Ուրեմն խաղապահները անիմաստ է, բայց քանի որ մենք մեր ռուս բարեկամների հետ ավելի ենք սերտացնելու մեր հարաբերությունները, քանի որ պատրաստվում ենք արևմուտքից պոկվել լիովին, ուրեմն կտրամադրենք իրենց բազա, հա, օրինակ։ Բայց ես չեմ կարծում Ալիևը գնա այդ քայլին։ Ես ավելի շատ այս ռետորաբանությունը դիտում եմ արևմուտքին ատամ ցույց տալու հերթական անգամ, հասկացնելու, որ դե եթե այդպես է, ես եկա գնամ դեպի Ռուսաստան եւ այլն, որը արդեն այս անգամ կարծում եմ չի աշխատելու, որովհետեւ արևմուտքում խոր անվտանգություն կա իր հանդեպ արդեն։ Արևմուտքում երևի առաջնորդ չմնաց, որ չասեց, որ նա մեզ խաբել է, էլ Մակրոնը, էլ Միացյալ Նահանգները, էլ Շոլցը, հա։ Եվ նման պայմաններում Ալիևը ինքնասպանություն կլինի իր համար, ուղղակի քաղաքական ինքնասպանություն, գնալ ռուսական նավը նստել։ Այնպես որ կարծում եմ ռետորաբանությունը ռետորաբանություն, բայց ինքը միջև ամսվա վերջ որոշակի շտկումներ կմցնի իր քաղաքականության մեջ։ Եվ ինչի ականատես կլինենք։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում այդ տեղի կունենա այդ հանդիպումը, եւ Ալիևը կգնա Բրյուսել։ Ամեն դեպքում, ինչքան էլ հիմա համատարած հիասթափություն եւ խորհրդեսություն է տիրում այդ հարցում, նույնիսկ եթե նա չգնա, ավելի վատ ուրեմն իր համար, հա։ Կարծում եմ, նույնիսկ եթե նա չգնա, ուրեմն նա ավելի շատ ոչ թե մերժելու է գնալը, այլ էլ ինչ-որ պատճառ է բռնելու, կամ տատիկն է հիվանդանալու, կամ փորն է ցավալու։ Հա, այսպես ինչ որ հիշում եք, անցած անգամ մի անգամ ասեց հուլիսին, որ Էրդողանը պետք է գա Ադրբեջան, դրա համար չեմ կարող գալ, հետաձգեցին։ Գրանադան էլ ասեց դե Էրդողանը, որ չի գալիս Գրանադա, դրա համար չեմ կարող գալ։ Դե Բրյուսելում էլ ասի Էրդողանը իրեն վատ ազգացել այսօր, պետք է գնամ աղոթեմ, որ առողջականը լավ լինի, Էրդողանը չեմ կարող գալ։ Բայց դա արդեն հետևանքներ ունենալու, եւ ես կարծում եմ, որ ամեն դեպքում ինքը այդքան հեռու չի գնա։ Իսկ եթե գնա, այդ պետք է հասկանանք ամեն դեպքում ավելի ռազմավարական հերանկարի տեսակետից մեզ ավելի ձեռնտու է, թե ավելի ոչ ձեռնտու, որտեղ եթե կոսովացման սցենարի ենք մենք գնալու, կոսովացման սցենարը հենց այդ սցենարն է, երբ որ ինքը իրեն դնելու է Սերբիայի տեղը ու կծվի Ռուսաստանին, իսկ Հայաստանը ուրեմն արդեն ավելի կտրուկ քայլեր պետք է անի դեպի արևմուտք գնալու, եւ նման պայմաններում միջազգային հանրությունը արդեն պատասխանատվությունը վերցնելու է Արցախի ժողովրդի վերադարձի համար։ Դա չեմ կարծում տեղի ունենա կարճ ժամանակում, որտեղ մենք պետք է նաեւ հասկանանք, որ ի տարբերություն Կոսովոյի, որևէ մեկը չի պատրաստվում եւ դժվար թե ռմբահարի Բաքուն եւ այդպիսի ռազմական ուժով պարտադրի հարգել միջազգային իրավունքը, բայց իրավական գործընթացի տեսակետից արևմուտքը մի քանի տարվա մեջ վստահ եմ, թե ՄԱԿ-ի արդարադատության դատարանի միջոցով եւ թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի վերափոխված կազմի միջոցով, իսկ դու գիտեք, որ ռեֆորմներ են նախատեսվում եւ ոչ մեկ չի պատրաստվում հանդուրժել հավերժ Ռուսաստանին այնտեղ որպես արքելակ, կամ միջազգային իրավունքին ուղված գործընթացների արքելակ, արդեն կան տարբեր քննարկումներ, ոնց որ օրինակ նույնիսկ Եվրամիությունում գնում է ուրեմն մեծամասնությամբ հարցերը լուծելու սկզբունքը որդեգրելուն, կամ կոնսենսուս մինուս 1 դա կարող է լինել, կամ այլ ձևաչափեր, բայց որպեսզի մի երկիր չկարողանա այլևս ուրեմն սաբոտաժ անել եվրոպական միասնական դիսկորոշում այս կամ այն հարցում։ Այսինքն հիմա դրան է գնում նաև այդ ռեֆորմը, նույնը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում գնում է հիմա խոսք, որ կմեծանա, կընդլայնվի կազմը, բայց վետոյի իրավունքը այլ կերպ կգործի կամ ընդհանրապես կվերացվի, եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մեծամասնությամբ հնարավոր կլինի որոշումներ ընդունել, իսկ դա նշանակում է, որ այսօր այդ արևմուտքը, հենց որ այդ ռեֆորմը տեղի ունենա, կկարողանա անցկացնել ցանկացած որոշում։ Իսկ մենք պարզե գործում ենք արևմուտքի դաշտում եւ բնականաբար այստեղ ավելի շահեկան դիրքերում կհայտնվենք։ Բայց մենք վեկտոր չենք փոխում, պարոն Խուրշիդյան, ինչպես են գործում արևմուտքի դաշտում։ Բայց եթե վեկտոր չենք փոխում, այդ Ֆրանսիան ինչի՞ է մեզ սկսել զենք վաճառել, այլ երկրներ, որոնց հիմա չենք թվարկի արևմտյան, ինչի՞ են սկսել մեզ զենք վաճառելու պայմանավորվածություններ մեր հետ ձեռք բերել, կամ նույնիսկ արդեն սկսել վաճառել կամ պայմանագրեր կնքել, հա։ Ինչպես եղավ, որ վաղը Նիկոլ Փաշինյանը, վաղը Չեմուսորը Եվրոպական Պարլամենտում պետք է հանդես գա, հա, որ վեկտոր չենք փոխում, ինչպես է, որ ՀԱՊԿ-ի մեր դեսպանին չենք նշանակում, այլ ուղարկում ենք ՆԱՏՕ-ի
գրասենյակ աշխատելու։ Ինչի Բիշկեկ են մեզ հրավիրում չեն գնում, Ռոմի ստատուտ են ընդունում, ասելով չի։ Կամ եթե ասելով է, ուրեմն Նիկոլ Փաշինյանը վարչապետը այլ բան է նկատի ունեցել։ Օրինակ պետք է հասկանալ այս ամենով հանդերձ, որ օրինակ մենք հապկից դուրս գալով չեն գնալու ՆԱՏՕ, օրինակ։ Դա հա կարելի է համարել, որ վեկտորի փոփոխություն չի։ Հիմա եթե մենք հապկից դուրս գանք եւ դառնանք չեզոք երկիր, հա, չմիավորված երկիր, ոչ ռազմական բլոկից դուրս գտնվող երկիր, որևէ ռազմական բլոկից, բայց դա չի նշանակում, որ երկու կողմանի պայմանագրեր չեն կարողանում ունենալ տարբեր փոփոխություններով, ոչ թե մի ինչ որ վեկտորով, որ ասեն, այդ փոխեցիկ վեկտորը Ռուսաստանից դարձակ պրոամերիկյան կամ պրոֆրանսիական, այլ ասենք տարբեր երկրների հետ։ Հիմա եթե մենք համ Ռուսաստանի հետ մնա բազայի պայմանագիրը, օրինակ հապկից դուրս գալուց հետո, բայց մենք նմանատիպ պայմանագրեր կնքենք նաև Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Հնդկաստանի հետ, օրինակ եմ ասում։ Նու Միացյալ Նահանգների հետ ամենադժվարը կլինի, որտեղ մենք Իրանի խնդիր ունենք, հասկանալի է, բայց Ֆրանսիայի հետ Իրանի հարաբերությունները լավ են եւ չի բացառվում, որ Ֆրանսիայի հետ նման պայմանագիր կնքենք։ Արդյոք դա կնշանակի, որ մենք վեկտոր ենք փոխում։ Ես կարծում եմ, որ ոչ։ Վեկտոր փոխել կլինի, եթե մենք, այո, հապկից դուրս գանք, մտնենք ՆԱՏՕ, հա, վեկտորը մի ուղությունից վերցնենք, դնենք մյուս ուղություն, կամ հապկից դուրս գանք, մի հատ դաշին կնքենք հավերժ եղբայրության եւ ռազմական դաշին, օրինակ Իրանի հետ։ Դա էլ կլինի վեկտորի փոփոխություն։ Բայց դմնման բան չի նախատեսվում, որքան ինձ հայտնի է։ Ի ցավ ինձ, որովհետեւ ես կուզենայի, որ ամեն դեպքում քաղաքացիական նաև պահանջը համանդեպս արավելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի դիմելու Եվրամիության անդամակցելու եւ ՆԱՏՕ-ին անդամակցելու հարցով, ես կուզենայի, որ դա լիներ, իշխանությունները դա անեն եւ դուրս գային հապկից եւ ատմից եւ այո, փոխելով վեկտորը գնան ընդեն։ Բայց որպես առաջին քայլ ես դեմ չեմ լինի, որ դուրս գան հապկից եւ ատմից, մանավանդ դրա առիթները հապկի մասով արդեն տվել է Ռուսաստանը, եւ ատմի մասով հեսա կտա, երբ որ գազը կփակի կամ ինչ-որ պատժամիջոցներ կսահմանի եւ այլ, իսկ ես վստահ եմ, որ դա լինելու է, անկախ նրանից մենք ինչ-որ առիթ տանք թե չտանք, հա։ Բայց ամենեն դեպս դա չի նշանակում, չի նշանակի վեկտոր փոխել։ Առաջի քայլ որպես կնշանակի մենք ավելի ինքնիշխանություն ամրապնդում ենք, անկախանում ենք Ռուսաստանից, սկսում ենք ամրապնդել մեր բանակը, մեր էներգետիկան։ Դու գիտեք, որ Միացյալ Նահանգների հետ արդեն միջուկային այդ փոքր ռեակտորների պայմանագիրը քննարկվում է, որպեսզի մենք ավելի անկախ լինենք էներգետիկ տեսակետից։ Իրանի հետ պայմանավորվենք, գազի մատակարարներ ավելացվի եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչով ամրապնդվենք, որ ավելի քիչ արդյունավետ լինեն ռուսական ճնշումները մեր վրա։ Դրանից հետո, եթե լինի, էլի գող կլինենք, հա, եւ Եվրոմիության անդամությունը եւ ՆԱՏՕ-ի, ես չեմ խոսում նրա մասին, որ այդ երկու կառույցներին անդամակցությունն էլ մեզանից պահանջելու է էական բարեփոխումներ, այդ թվում ոչ միայն ռազմական ոլորտում, այլ տնտեսական, քաղաքական, ավելի խորը հարգանք մարդու իրավունքների հանդեպ, կոռուպցիայի դեմ ավելի լուրջ պայքար, իսկ հիմա մենք գնալով հետ նահանջ ենք ապրում այդ պայքարի հարցում։ Այդ ամեն ինչը պետք է արվի, նոր այդպիսի հավակնոտ բաներ դինվի, համենայնդեպս այդպիսին է իշխանությունների մոտեցումը իմ կարծիքով, ինչքան էլ որ նրանք հիմա ավելի զգուշ են արտահայտվում։ Պարոն Խորշիդյան, դուք որ ասում եք պետք է Հայաստանը գնա դեպի Եվրամիություն, դեպի արևմուտք թեքվի, դուք դրանով խարխլում եք հայ-ռուսական դարավոր բարեկամությունը, նման բնդում օրերս արել է Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը, եւ դա իր գնահատականը ես ներկայացրեցի։ Նա ասում է Հայաստանում կան հասարակական կազմակերպություններ, որ ստեղծվել են հայ-ռուսական դարավոր բարեկամությունը քանդելու նպատակով։ Արդյոք այլ գործընկերներ փնտրել է անվտանգային այլ վահաններ, այսպես ասած, պեղել աստեղծված այս իրավիճակում համարվում է հայ-ռուսական բարեկամության վերջը տալու գործընթացի մեկնարկ։ Ռուսական բարեկամությունը սկսեց խարխլել հենց ինքը Սերգեյ Քալանթարյանը, որը որ ամեն ինչ արեց, որպեսզի խափի հայ ժողովրդին, խափի իր արմատը, հա, վաճառի հայ ժողովրդի շահերը Պուտինի հետ միասին եւ Պուտինի գլխավորությամբ, բնականաբար։ Ուղղակի քանի որ Լավրովն է դա արտահայտել, այդ ճաճանչապալ միտքը բնականաբար հիմա իր վրա են թողում անում։ Ուրեմն իրենք պետք է իմանան, որ երբ որ Ադրբեջանը հարձակում է Հայաստանի վրա, եւ հապկը ասում է մենք վստահ չենք, որ դա Հայաստանի վրա հարձակում էր, այլ ոչ թե Ադրբեջանի իր տարածքների ազատագրում, որ միջև ջերմուկ համայրահասան,
Ու դա նշանակում է, որ հայ ժողովուրդը նման հարցերում հաստատ չի ներելու իրեն դավաճանած ցանկացած պետության, տվյալ դեպքում Ռուսաստանին եւ նրա իշխանություններին։ Եվ մենք ուզում ենք հիշեցնել, որ հենց այդտեղից սկսվեց հատկապես Ռուսաստանի հանդեպ այս բացասական տրամադրությունների աճը։ Անցած տարվա սեպտեմբերի հարձակումից հետո Ռուսաստանի այսպիսի դավաճանական ստոր ուրեմն արձագանքի պատճառով։ Ել չեմ խոսում մնացած քայլերը, ինչ են շնորհակում, դու պայմանագիր ես կնքում Հայաստանի եւ Ադրբեջանի հետ նոյեմբերի 9-ին 20 թվականի, ու ասում ես, որ այսուհետ Լաչինն ու Արցախը իմ վերահսկողության տակ է, եւ ես ապահովում եմ հայ բնակության անվտանգությունը եկեք հետ։ Հետո 2 տարի հետո, 3 տարի հետո դու խափում ես մարդկանց, ասում ես եւ հայտարարում ես, որ ես փաստորեն այդտեղ խաղապաներ չեմ ուղարկի, այլ դիտորդներ, որոնք ընդհանրապես պետք է դիտեին որը զինադադարի պաշտպանությունը, եւ թույլ է տալիս, որ էթնիկ զտում տեղի ունենա Արցախում լայնամասշտաբ հարձակում Ադրբեջանի կողմից, իսկ միջը 9 ամիս շարունակ թույլ է տալիս, որ ուրեմն փակվի Լաչինի միջանցքը, որը էլի քո պատասխանատվության գոտում էր, եւ դու ես գարանտ այն փաստաթղթի ստորագրման, որ պետք է անխափան գործի այդ միջանցքը, եւ հետո քի դու փակում ես Ադրբեջանի հետ միասին, դու մի հատ տրաֆիկինգ ես ենթարկում հայ քաղաքացիներին, հայերին, երեխաներին, հիվանդներին, փող ես վերցնում տեղափոխման համար մարդկանց, սննդին տեղափոխման համար, իսկ որոշ դեպքերում էլ հայերին վերցնում հանձնում ես Ադրբեջանին, կամ թույլ ես տալիս, որ քո ուղեկցվող հիվանդ Վագիթ Խաչատրյանին բռնեն ադրբեջանցիները, տանեն հիմա էլ դատեն, հետո էլի 4 հայ սպորտսմեններին նույն ձևի տանեն, թեկուզ հետո բաց թողեցին, բայց 10 օր տանեն, ինչ որ ինչ ես փող ես տանում, ինչ ես աշխատում դրա վրա, բայց ամենայն դեպքում դու պետք է հասկանաս, որ դրա հետևանքը չի կարա լինի քո իմացած հայ-ռուսական դարևոր չակերտավոր դարավոր բարեկամության անսասան մնալը։ Ոչ, հայ ժողովուրդը հոապուշ չի, որ տեսնում է, որ քո նման քալանթարյանները այդպիսի վերաբերմունք են ցույց տալիս Հայաստանի հանդեպ, Պուտինները բնականաբար իր վերաբերմունքը փոխում է ուրեմն Ռուսաստանի քաղաքականության հանդեպ։ Էլ մնացած բաներ էլ չեմ ասում, որ ուղիղ դաշնակցում ես մեր թշնամու հետ կամ մեր թշնամու բարեկամների հետ, ոնց որ Թուրքիան է եւ այլն, հա, որ հսկայական առևտրաշրջանառություն ունես, ինչ ասես չես ներում, ինչ պարտկասես չես ներում Թուրքիային, այնքան փող ես պատրաստ տալ 20-30 միլիարդով հսկայական ատոմական ես կառուցում քո հաշվին, որի շահույթը ստանալու ես 20-30 տարի հետո, միայն թե սիրաշահես Էրդողանին, բայց մեզանից փող ես վերցնում զենքի համար 400 միլիոնի, ու չես նույնիսկ փող չես վերադարձնում, հələ չասած որ խոստացածը զենքը 2 տարի սպասելուց հետո մենք այդ 2 տարին կորցնում ենք, ուրիշ տեղի զենք չենք վերցնում, ու բալանսը էլի խախտվում է Ադրբեջանի շնորի օկտին, դրա համար է սեպտեմբերին տենց արխային հարձակում է մեր վրա։ Այդ ամենից հետո դու ուզում ես, որ հայերը ուրեմն գլուխը կա, խոնար ասեն, չէ, լավ, մեկա մենք շարունակում ենք մնալ ձեր բարեկամը, ոնց որ Պեսկովն է անդա թութակի նման կրկնում, որ մենք ինչ հայերի գլխին ինչ բերենք, մեկա մենք միասին մնում ենք բարեկամներ, դեք բարև ձեզ, գնացեք մնացեք բարեկամներ, իսկ մենք կգտնենք իսկական բարեկամներ այլ տեղում, մանավանդ երբ որ ասում եք Կուդավիձենից, ես հիմա շատ լավ տեսակ, որ բազմաթիվ տեղեր սպասում են մեր բարեկամությանը եւ մեր դաշնակից լինելու, իսկ այն ցուցակը, որ դուք ասում եք, ինքը ոչ միայն ասել է այդպիսի կազմակերպություններ կան հասարակական, ինքը ասել է, որ հրապարակելու ենք ցուցակը, տարածելու ենք մեր ԱՊՀ-ի երկրներին, որը երկրները համապատասխան միջոցներ ձեռնարկեն, իսկ որ այստեղից այդպիսի ցուցակ է գնացել, հիշում եք ժամանակին այստեղ տպագրվեց առավոտ թերթներ, տպագրեց այդ դանոսները, հա, այդ ցուցակով ցուցակագրված մարդկանց անուններով դանոսները, թե ովքեր են այստեղ հակառուսական տրամադրություններ տարածում, այնպես որ ձեր կոնար ծառայի անունն էլ բնականաբար այնտեղ նշված էր։ Բանկուշության իդեպ, որ հիշացրեցիք ռուսական զենքերը, նաև ձեր խոսքում նախորդ պատասխանում նշեցիք, որ Ֆրանսիայից բացի Հայաստանը պայմանավորվածություն է ձեռբերում արևմտյան այլ պետությունների հետ զենքերի առևտրի, հա՞։ Համարեք դա իմ կարծիքն է։ Ես ունեմ այդպիսի կարծիք, որ նման բան կարող է տեղի ունենալ։ Բայց դե դուք նախորդ անգամ էլ ասեցիք կդիմի ՄԱԿ Հայաստանը եւ մոտ մեկ շաբաթից դիմեց ՄԱԿ Հայաստանը, եւ սա էլ այդ կարծիքի ժանրից, որ իրականություն կդառնա։ Նարեկ ջան, հավատացեք, որ միշտ չի, որ իմ մոտ ստացվում է ճիշտ կանխատեսում, երբեմն լինում են վրիպակներ, այնպես որ եկեք
Չգերա գնա տենք իմ հնարավորությունները։ Բայց կան պայմանավոր գործընթացներ այլ պետություններից զենք ձեռք բերելու։ Կա այդպիսի կարծիք Հովսեփ Խուրշուդյանի մոտ։ Շատ լավ։ Պարոն Խուրշուդյան, որ թվարկում էիք, ասում էիք Հռոմի ստատուտ վավերացրել, էլ բա արդյոք կուրսի փոփոխություն չի արտաքին քաղաքական հապկում դեսպան չնշանակելը, Բիշկեք չգնալը, բայց դեպքում սա ինչպես մեկնաբանել, Հայաստանը չի մասնակցել, Ռուսաստանը որպես բռնապետություն ճանաչող ԵԽԽՎ բանաձևի քվեարկությանը, որը տեղի ունեցել ուրբաթ, սա արդյոք չի նշանակում, որ Հայաստան դեռ շարունակում է սատարել միջազգային հարթակներում Ռուսաստանին, և դա հենց այն միջավայրն է, որտեղ Հայաստանը պետք է ցույց տա, որ ինքը ինչպիսի քաղաքական ուղղվածություն ունի արտաքին դաշտում։ Նարեկ ջան, եթե ես լինեի իշխանությունների տեղը, ես առնվազն падգամավորներից 1-2-ին կասեի հենց կողմ քվեարկեք։ ԵԽԽՎ-ի քվեարկությունը նկատի ունեմ։ Ցավոք սրտի, իշխանությունները ընտրել են չեզոքության, հա, դիրքը, որը որ չի նշանակում, որ իրենք սատարում են Ռուսաստանին։ Չեզոքություն նշանակում է ոչ սատարում են այս կողմին, ոչ սատարում են այն կողմին։ Ամեն դեպքում ես չեմ էլ կարծում հիմա այդպիսի սպասումներ կան Հայաստանից արևմուտքում, որ մենք այդպիսի կտրուկ քայլերի դիմենք, ամենայն դեպս դուք հասկանում եք, չէ՞, որ եթե մենք սենց միավորված, միասին բոլորով կդարկենք, որ Ռուսաստանը բռնապետություն է, դրանից հետո Ռուսաստանը ասելու է կներեք, բայց մեր հետ էլ ուր եք հարաբերություններ ունենում, տնտեսություն զարգացնում եւ այլն։ Բոլոր նրանք, ովքեր որ համարում են մեզ բռնապետություն, մեր հետ իրենց տնտեսական հարաբերությունները սառեցրել են։ Ես հասկանում եմ, ինչի չեն այսպես միասնական դիրքորոշմամբ միանում այդպիսի հայտարարությանը։ Ես ուղղակի չեմ հասկանում, թե ժողովրդավարական երկրի թեկուզ իշխող կուսակցության որևէ падգամավոր, գոնե մեկ падգամավոր, ինչի չէր կարող կողմ քվարկել այդ ուրեմն բանաձևին։ Այդ դա ես չեմ հասկանում, որտեղ դա ամբողջովին կարելի էր հետո բացատրել ռուսներին, որ ասել, դե տեսեք, մենք ընդհանուր առմամբ չեզոք ենք, բայց մեր падգամավորներից մեկը շատ էր վրդովված ձեր ստորություններից, որ արդեն մեր գլխին բերում եք ամեն տարի հերթով, ես Արցախի ժողովրդի գլխին ինչ բերեցիք, այ դրանից վրդովված մենք ինչ արեցինք, չկարողացանք այդ մարդուն համոզենք, որ չեզ օգնի, գնաց ու ձեր դեմ քվեարկեց։ Այդքան բան, թե ինչի դա չարվեց, ես չգիտեմ։ Դե դա չի նշանակում իսկապես Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, որ Հայաստանը վեկտոր չի փոխում։ Արա ջան, նորից եմ կրկնում, եթե կողմ քվեարկեն, բան դեմ քվեարկեն ընդհանրապես այդ հայտարարության, այսինքն Ռուսաստանի սատարեն դրանով, այդ դա կնշանակի ձեր ասածը, որ այն վեկտորը, որ Սերժ Սարգսյանի ժամանակից բռնել են, չեն փոխում։ Բայց քանի որ չեզոք են քվեարկում, իդեպ չեզոք են սկսել քվեարկել պատերազմից ի վեր Ուկրաինայի դեմ, հիշում եք, որ մենք շատ հանգիստ շունչ քաշեցինք, որտեղ մտահոգություն ունենք, որ իրոք պատրաստվում են վեկտոր չփոխեն եւ գնա սկսեն շարունակել սատարել Ռուսաստանին։ Բայց միջ այդ եղած դասերը եւ օինները, որ Ռուսաստանի իշխանությունները մեր գլխին բերեցին, լավ դաս եղավ մեր իշխանությունին եւ գոնե չեզոք քվեարկեցին։ Հիմա ես կարծում եմ, ես այն հարցն է, որ ես հասկանում եմ, ինչի իշխանությունները, այսպես իրենց պատկերացմամբ Ռոմի Պապից ավելի կաթոլիկ չեն ուզում լինել։ Ես ասեցի ոնց կանել, եթե ես այդ հնարավորությունը ունենայի, հա, բայց ամենայն դեպս նաև հասկանում եմ, ինչի չեն շտապում շատ այդպես միանգամից մտնեն դիմացի ճամբար, այ այդ կլներ լրիվ փոխել վեկտորը, հա, որ գնային, միանային քաղաքակիրթ աշխարհի երկրներին եւ ասեն, Ռուսաստան, մենք պաշտոնապես հայտարարում ենք, որ դու դիկտատուրա ես, սլիկայի մեկնես։ Ես հասկանում եմ, ինչքան դժվար է հիմա Հայաստանի համար կոնսոլիդացված այդպիսի դիրքորոշում հայտնել Ռուսաստանի դեմ, բայց ամենայն դեպս ես ասեցի ձեր ողորմները, ընդհանրապես 1-2 պատգամավոր կարող են կողմ քվեարկել եւ դրանով ցույց տալ նաեւ մեր դժգոհությունը այդ տարավոր ճակերտավոր բարեկամի պահվածքին։ Պարոն Խուրշուդյան, նախագահը հոկտեմբերի 14-ին ստորագրեց, վավերացրեց այդքան քննարկված Հռոմի ստատուտը, և Եվ մենք հրաշալի գործիք ստացանք Ադրբեջանի դեմ մեր պայքարում։ Ադրբեջանի պատասխանատվության ենթարկելու մեր պայքարում։ Ադրբեջանի պաշտոնյաներին անհատական, քրեական պատասխանատվության ենթարկելու մեր պայքարում։ Ալիևին Միլոշևիչի աթոռի վրա նստացնելու, հա, դատապարտյալի աթոռի վրա նստացնելու հերանկարի հարցում։
Իսկ դա մեր համար շատ կարևոր է։ Եվ շատ կարևոր է, որ Ադրբեջանը խիստ բացասական եւ մտահոգ դիշերից ընդունել, խիստ մտահոգված է, որ Հայաստանը ուրեմն ճանաչել է Ռոմի ստատուտը, որտեղ հիմա արդեն ոչ միայն պետությանն ենք մենք դատում Հաղագայի արդարության դատարանում, հա, այլ նաեւ անհատներին ենք դատելու քրեական դատարանում միջազգային, ընդ որում այն անհատներին, որոնք գործել են ոչ միայն ռազմական հանցագործություններ Հայաստանի տարածքում, այլ գործել են մարդկության դեմ հանցագործություններ Արցախում։ Եթե դուք հետևում եք ուրեմն արդարության դատարանի, ՄԱԿ-ի դատարանի լսումներին եւ ընդհանրապես այս իրավական դիսկուրսին, նաեւ ԵԽԽՎ-ում ի դեպ շատ կարեւոր այդ իրավական հարցերով փորձագետը, ես նկատի ունեմ լսումները, ոչ թե պլենար նիստը ԵԽԽՎ-ի, այլ ԵԽԽՎ-ի դրան նախորդած լսումներում իրենց իրավական գծով փորձագետը ասաց, որ ընդհանուր առմամբ այն ինչ որ տեղի ա ունեցել, որը կարելի ա կոչել էթնիկ զտում, բայց ինքը ասաց էթնիկ զտումը դա իրավական եզրույթ չէ, իրավական եզրույթ է ցեղասպանություն եւ մարդկության դեմ հանցագործությունը, ցեղասպանության տակ դժվար է մտցնել այն ինչ որ տեղի ա ունեցել, որտեղ ամեն դեպքում massական սպանություններ խաղաբնակության եւ այլ չի եղել, առանձին դրվագներն էլ պետք ա ուսումնասիրվի։ Բայց ինչ վերաբերում է տեղի ունեցած այդ էթնիկ զտմանը, ինքը ասաց, որ դա մտնում է մարդկության դեմ հանցագործությունների շարքի մեջ, իսկ դա Ռոմի ստատուտով այն 4 ծանրագույն հանցագործություններից մեկն է ցեղասպանության հետ միասին, որի համար դատվում են Ռոմի ստատուտի շրջանակներում բոլոր երկրների, ուրեմն այդ պաշտոնյաները, որոնք որ կամ իրենք են ստորագրել, կամ իրենք այդ հանցագործությունը գործել են, թեկուզ իրենց տարածքում մի երկրի քաղաքացիների դեմ, իսկ եթե պետքա դիտենք, չէ, Արցախի քաղաքացիները կարծես թե Հայաստանի քաղաքացիներ են, որը որ ընդունել է Ռոմի ստատուտը։ Խոշության պարզապես արչերում ձմերը Եվրոպայում էլ մրսում են, կարող եւ չդատեն Ալիևին։ Նարեկ ջան, եթե դու պատկերացնում ես, որ մի ամսվա մեջ Ռոմի ստատուտի շրջանակներում պետք է ասենց ափալ-թափալ Միլոշևիչին, գիտեք քանի տարի են դատում։ Հիմա ուզենք թե չուզենք, միջազգային արտարադատությունը գործում է շատ դանդաղ։ Էլ չեմ ասում, եթե մենք համատում ենք Կոսովոյի գործի հետ, մենք առայժմ չունենք այդպես պինդ հովանավոր, ոնց որ ուներ Կոսովոն հանձին Մեծ Բրիտանիան։ Ֆրանսիան մեզ աջակցում է, շատ լավ է, Եվրոմիությունը աջակցում է։ Պաշտամիջոցների չենք ենթարկի։ Չէ, չէ, այդ չի նշանակում, որ չենք ենթարկի, այդ նշանակում է, որ դա որոշ ժամանակ կարող է տևել եւ հաստատ մի քանի ամսվա պատմություն չէ, այդ կարող ենք մոռանալ։ Այդ ուղղակի տարական ամենապարզ տեխնիկական միջոցառումներն է, որ հաշվում եք, հնարավոր չի մի քանի ամսվա մեջ անել։ Իսկ ինչ վերաբերում է մրսելուն չմրսելուն, հիմա այս բանաձևերը, որ ընդունում են Ալիևի դեմ, չեն նայում, չեն մրսելուն։ Այդ մեկ, երկրորդը, ոչ մի վստահություն չի կարող ունենալ Ալիևը, որ եթե այսպես շարունակի, օրինակ եթե չգնա Բրյուսել, ուղղակի չի հրաժարվի Եվրոպան այդ մի քանի տոկոս գազից, որը որ 1-2%, որը որ Եվրոպայի մատակարարում Ադրբեջանը։ Տեսեք, Ֆրանսիան կնքեց Կատարի հետ երկարամյա 27 տարվա կարծեմ պայմանագիր, հեղուկ գազի, խտացած այդ գազի վաճառքի մասին։ Իսկ այսօր Եվրոպան ինչի հաշվին է ազատվել ռուսական գազային ազդեցությունից։ Հիմնականում Կատարից եւ Միացյալ Նահանգներից, մասամբ Ալժիրից, այդպես մի քանի երկրներից ներկրվող հեղուկ գազի, խտացած գազի շնորհիվ, եւ նաեւ որոշակի խնայողություն անելու, հա, այս էներգո խնայողություն եւ այլ էներգետիկ հզորություններ զարգացնելու, այլ ընտրանկային էներգետիկ հզորություններ զարգացնելու շնորհիվ, այսինքն Ադրբեջանի գազը իրականում մեծ դեր չի խաղում եւ արդեն սկսել են եվրոպական մամուլում դրա մասին հիշեցնել, այդ թվում բրիտանական մամուլում, ինչը շատ հետաքրքիր է։ Ինչ են շնակում 1-2%-ի պատճառով, իրենք ասում են, մենք մի դիկտատորից ազատվեցինք 20-30% գազ հրաժարվելով մեր ուրեմն ընդհանուր ծավալից, իսկ 1-2%-ից չեն հրաժարվում, որը որ պակաս դիկտատոր չէ, պակաս մարդատյաց հանցագործություններ չի գործում, կարող է գնալ այդ ուղղությամբ այդ գործընթացը, եւ դրանում այո, Ռոմի ստատուտն էլ մեզ շատ կօգնի, եւ ՄԱԿ-ի արտադրության դատարանում գնացող այդ գործընթացը։ Պարոն Խոշոյանի դեպ Ռոմի ստատուտի վավերացման ֆոնին Ռուսաստանի նախագահ հայտարարել է, որ հնարավոր է այցելի Հայաստան, ժամկետներ նշված չեն, պարզապես հայտարարել է, որ պատրաստ է այցելել Հայաստան։
Հիմա որ գա, պետք է մեր դիմակավորված ԱԱԾ-ականները Զվարթնոց օդանավակայանում Վլադիմիր Պուտինին ձերբակալեն, թե թողնեն գա պետական այդ միջոցառումներին մասնակցի և վերադառնա Մոսկվա։ Ուրեմն նախ պետք է այդ պետական միջոցառումը լինի, որ գա։ Ինքը ասում է, որ հրավեր ունեմ Նիկոլ Փաշինյանի կողմից, բայց նաև ինքը ունի Նիկոլ Փաշինյանի կողմից խնդրանք ստորագրել Հայաստանի հետ նույն PC համաձայնագիր, ինչպիսին Հայաստանը ստորագրել է Միացյալ Նահանգների հետ, որ կոնկրետ այս երկու երկրների հարաբերություններում Ռոմի ստատուտը չի ազդում, որովհետև Միացյալ Նահանգները, գիտեք, միացած չի ստորագրել Ռոմի ստատուտը, եւ որևէ երկիր, որը միանում է Ռոմի ստատուտին Միացյալ Նահանգների հետ, այդ համաձայնագիրը առաջարկ է ստանում կնքելու, որպեսզի դա չազդի Միացյալ Նահանգների պաշտոնյաների վրա։ Հասկանալի է, Միացյալ Նահանգները չեն խախտում Ռոմի ստատուտի եւ այնտեղ նշած դրույթները, բայց այնտեղ կա մի նրբություն Գուանտանամո բազայում, ամեն դեպքում, որը գտնվում է Միացյալ Նահանգների իրավասության ներքո, ամեն դեպքում տեղի են ունենում որոշակի մեթոդներ ձերբակալված իր կալանավորված տերորիստներից, ահաբեկիչներից ինֆորմացիա ստանալու, որը որ խախտում է միջազգային ուրեմն իրավունքը, դա բոլորը գիտեն, եւ դա է պատճառը հիմնականում, որ նաեւ Միացյալ Նահանգները չեն միանում Ռոմի ստատուտին, որտեղ իրենք ասում են, որ 1-2 ահաբեկչին ինչ որ ճնշումների միջոցով ստանալ այդ ցուցմունքը ավելի կարևոր է, որի արդյունքում հազարավոր կյանքեր կարող են փրկվեն, քանս մենք իրավունքի տառը պահելով, իրենց այսպես բարի հարցականություններ անելով ոչինչ չստանանք արդյունքում, եւ արդյունքում հազարավոր մարդիկ զոհվեն։ Այդ մեթոդաբանությունը ամեն դեպքում հայտնի է, մենք կարող ենք քննարկել դա ինչքանով է ընդունելի, ինչքանով անընդունելի, դա այլ հարց է, բայց ամեն դեպքում Միացյալ Նահանգները գերտերություն են, իրենց կարող են նման բան թույլ տալ, դրա համար նաեւ այդ առաջարկը լինում է ուրեմն այլ երկրներին միանալ այդ առանձին համաձայնագիր ստորագրել, որպեսզի չազդի Միացյալ Նահանգների որևէ պաշտոնյայի վրա Ռոմի ստատուտին միանալը տվյալ երկրին։ Նույնը Հայաստան առաջարկել է Ռուսաստանին, հաշվի առնելով հատուկ հարաբերությունները, որով մենք օբյեկտիվորեն ցավոք սրտի ունենք, հա, հատկապես տնտեսական եւ որոշակի քաղաքական։ Հիմա Ռուսաստանը հրաժարվել է, եթե հրաժարվել է, ո՞նց է գալու Պուտինը, ասենք եթե ինքը ուզենա գա, իրեն անպայման էստեղից ասելու են, կներեք, բայց մի հատ էս ստորագրենք, նոր եկեք։ Իսկ եթե նա չի ստորագրի, ուրեմն ես կարծում եմ չի գա, որովհետև եթե դրանով չստորագրի ու գա, դա նշանակում է հատուկ ուզում է վնաս տա Հայաստանին, պրոբլեմներ ստեղծի Հայաստանի համար Ռոմի ստատուտի շրջանակներում, հա։ Անխուշության, իսկ եթե ստորագրի, հա, չեն ասի դրսում, բա այս ինչ է կանում, միացնում եք մի փաստաթղթի, որը ենթադրում է, հա, այդպես ենթադրյալ հանցագործների ձերբակալություն, և դուք միանալով հանդերձ հետո լուծումներ եք գտնում, որ այդ ենթադրյալ հանցագործներին ձեր երկրում չձերբակալեք։ Ես կարծում եմ իհարկե հարցեր կառաջանան, բայց դա չարյաց փոքրագույնն է, որովհետև մենք հասկանում ենք, չէ՞, որ օբյեկտիվորեն հնարավոր չի, Հայաստանը այդքան ռեսուրս քաղաքական չունի ձերբակալելու համար միջուկային դերտերության ղեկավարին, եւ դա հաստատ բոլոր մեր գործընկերները արևմտյան կհասկանան, որովհետև նույնիսկ Հարավաֆրիկյան Հանրապետությունը թախանձագին խնդրում էր Պուտինին, որ չգա Հարավաֆրիկյան Հանրապետություն, չնայած շատ սերտ հարաբերությունների, որովհետև ասել էր նրանց դատախազը, ասել էր, որ եթե գա, պետք է ձերբակալենք, ոնց հաղթենք մեր պարտավորությունները Ռոմի ստատուտի շրջանակներում։ Դրա համար Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահը, որը որ Պուտինի մերձավոր ընկերներից մեկն է, բայց ինքն էր արդեն խնդրում Պուտինին, որ չգա, որ իրենց հարվածի տակ չդնի, որտեղ իրենք էլ նաև հասկանում են, որ երկու կրակի արանքն են, որ գա պիտի ձերբակալեն, որը որ անհնար է միջուկային տերությունը, եւ Հարավաֆրիկյան Հանրապետությունը այդպեսի ռեսուրս չունի, որ ձերբակալի, եւ երկրորդը ուրեմն գալու չձերբակալելու դեպքում էլ ընկնում են հարվածի տակ։ Բայց Երևանը կունենա քաղաքական կամք, որ գոնե այդ համաձայնագրի ստորագրությանը հասնի, որ այսպես ասած Մոսկվան չարժե զրկի Հայաստանի անդամակցությունը Հռոմի ստատուտին։ Դա պարտադիր չի, ուղղակի պետք է հրավերը, եթե նույնիսկ հրավեր բանավոր եղել է, չվերահաստատի, որովհետև
Բանավոր հրավերը մի բան է, բայց կոնկրետ այցի նախապատրաստությունը, պայմանները, այդ ամեն ինչը պետք է հարողակարգային հազարումի հարց լուծվի։ Չէ, այնպես չի, որ մի անգամ զանգեց, հրավիրեց, Պուտինը երբ ուզենա, հետնի գա, ասի գալիս եմ։ Ու հաջորդ օրը պարզվի արդեն օդանավակայանը։ Չէ, այդ որոշակի ընթացակարգեր պետք է անցնել, այդ ընթացակարգերը մեր կողմից պետք է ասվի, որ դրա պարտադիր պայմանն է ձեր կողմից ստորագրությունը այս համաձայնագրի։ Ամեն դեպքում Հայաստանի իշխանությունները միշտ էլ ասել են, որ այդ Ռոմի ստատուտը կոնկրետ Պուտինի դեմ չի ուղված։ Ու տարօրինակ կլիներ, չէ՞, որ ավելի հեշտ կլիներ, ուրեմն, խապկից դուրս գալ, բազան դուրս հանել ռուսական Հայաստանից, քան այդպիսի բան հայտարարել պաշտոնապես, որ մենք հենց մենք հատուկ անում ենք, որ Պուտինը գա բռնենք իրեն, ասենք։ Պարզ է, որ Հայաստանը այդ ռեսուրսն ու հզորությունը չունի։ Եվ էլ եմ ասում, Արևմտյան մեր գործընկերները բնականաբար նման սպասում Հայաստանից չունենը։